Բարոյի սարգելի հայրենակիցներ, ուղի եթերում նոյատապանի բացում ենք փակագծերը հաղորդաշարն է։ Տաղավարում հյուրընկալել եմ կյանքի իրավունք իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Ռուզան Ադանալյանին։ Բարևձե՛ տիկի Ռուզան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Սիրով։ Ուզում եմ անդրադառնալ գլխավոր դատախազությունն ազգային ժողովը ներկայացրել 2022 թվականի գործունեության մասին հաղորդումը։ Այնտեղ ուշագրավ տվյալներ են հաղորդվում հանցագործությունների մասին, օրինակ ըստ հաղորդման նախորդ տարվա համեմատ հարցագործության դեպքերը ավելացել են ավելի քան 7000-ով, այսինքն դրանք ընդհանուր կազմել են 38000։ Ծանր հանցագործությունները 350 դեպք, անցած տարի եղել են 880-ը։ Փոխարենը 3 դեպքով նվազել են ինքնասպանությունները 188 դեպք, 76.3%-ով աճել է թմրանյութի ապօրինի շրջանառությունը։ Ինչի մասն են խոսում այս թվերը։ Դատախազությունը, այո, ԱԺԵ-ը ներկայացրել հաղորդումը անցյալ տարվա գործունեության, ինչպես գիտեք, անցյալ տարվա գործունեության մի հատվածը վերաբերում է Արթուր Տավթյանի պաշտոնավարման ընթացքում իրականացված գործընթացներին դատախազության կողմից, իսկ սեպտեմբերից դեպի տարվա ավարտ արդեն Աննա Վարդապետյանի պաշտոնավարման ընթացքում իրականացված գործունեության արդյունքներն են։ Գլխավոր դատախազությունը նաև իշ պաշտոնական կայքում է տեղադրել այդ հաղորդումը, որտեղ հիմնականում ՀՀ դատախազության մասին օրենքի համաձայն ներկայացվել էին վիճակագրական տվյալներ ձեր կողմից, արդեն իսկ որոնք նշվեցին վերլուծություններ, դրանց համադրության արդյունքում ստացված եզրահանգումներ, տվյալներ եւ այլն։ Բացի այդ, մարտի 31-ին էլ գլխավոր դատախազությունը նաև ամփոփ տեղեկատվություններ նաև ամրագրել պաշտոնական կայքում քրեական գործերի քննության վերաբերյալ իրականացված նույն եզրահանգումները, վերլուծությունները, տվյալները եւ այլն, որոնք ըստ էության, այո, հետաքրքիր են ոչ միայն իրավապահ համակարգին, այլ սովորական քաղաքացիներին, այդ թվում նաև տեսաբաններին, վերլուծաբաններին, պրակտիկներին, ինչպես նաև քրեական քաղաքականությամբ հետաքրքրված անձանց եւ այդ ոլորտով զբաղվող բոլոր անձանց համար։ Հիմա այս վերլուծությունների արդյունքում, ինչպես արդեն դուք նշեցիք, այո, հանցագործությունները բավականին զգալի չափով ավելացել են, հիմնականում ավելացել են առանձնապես ծանր հանցագործությունների քանակը, ընդհանուր, ինչպես նշեցիք, այո, 7000-ով ավելացել է հանցագործությունների թիվը, դարձել է 38000, առանձնապես ծանր հանցագործությունները ավելացել է եւս 350-ը, եթե չեմ սխալվում, դարձել է 880, եւ ընդհանուր առմամբ ծայրաստիճան շատացել են նաեւ ապօրինի թմրանյութերի շրջանառության դեպքերը, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու դեպքերը, փողերի լվացման, պետական կառավարման, պետության թեմ ուղված հանցագործություններն են նաև ավելացել, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու հանցավոր դեպքերն են ավելացել, եւ ըստ էության փողերի լվացման հանցավոր դեպքերն են շատացել, եւ ըստ էության, եթե թվարկելու լինենք, հա, ըստ դատախազության սույն հաղորդման ներկայացված վիճակագրական տվյալների, պետք է նշենք, որ բոլոր ոլորտներում էլ, հանցագործության բոլոր տեսակների ոլորտներում էլ, ըստ էության, աճ է արձանագրվել ու բավականին զգալի աճ է արձանագրվել։ Ինչն է սրա պատճառը, այս հարցը հետաքրքիր կլներ ուղղել նաև դատախազությանը, հա, օրինակ, ինչի 2021 թվականի համեմատությամբ ավելացել են հանցագործների քանակը։ Ես չգիտեմ ինչպեսին կլինի նրանց պատասխանը, բայց իմ պատասխանը միանշանակ եւ բացառապես լինելու է այն, որ տիրում է անպատժելության մթնոլորտը, դրանով էլ պայմանավորված, այո, հանցագործությունները աճել են։ Եթե գլխավոր դատախազությունը լինի իշտ տեղում, քնչական մարմինները աճել են անպատժելության, թե ժամանակին հնարավոր էր այդ գործերը կոչել, հիմա ինչ որտեղ վերաբացվում են եւ դրանք ոչ թե վերաբացման արդյունքում արձանագրված թվեր են, կամ հակառակ այդ գործերին ընթացք, կամ հակառակը դրանց ընթացք տրված կամ չտրված լինելու թվերն են, այլ ընդհանուր առմամբ 21 թվականի համեմատությամբ 22 թվականին արձանագրված կոնկրետ տեղի ունեցած հանցագործության դեպքերի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է կարճած, չկարճած, քրեական նախաձեռնած կամ չնախաձեռնած դեպքերը կարողանում էին իսկ հիմա գործեր են հարուցում, չեմ կարծում, ոչ, որովհետև կոնկրետ հաղորդումը չէ, կոնկրետ հաղորդումը վերաբերում է, որ հանցագործությունների աճ է գրանցվել, հետևաբար հանցագործությունների կատարման դեպքերը աճել են։ Խոսքը բացառապես բովանդակային առումով վերաբերում է սրան։
Եվ ըստ էության իրականում կյանքում հասարակության մեջ էլ կան շատ արատավոր բարքեր են ավելացել երևույթներ, մարդկային տեսակն է ես կասեի փոխվել, հատկապես մեր երկրում այնպիսի բարոյական մթնոլորտ է տիրում, որ մարդիկ ինքնաբերաբար ոչ բոլորի իհարկե, ոչ կայուն բարոյա հոգեբանական հատկանիշներով ոշտված մարդիկ շատ արագ կարող են վերակերպվել գազանի, հրեշի կամ հանցավոր, այո, հանցավոր կերպարի, դա ընդամենը շատ վայրկյաների ու ժամերի տևողությամբ կարող է մարդը վերակերպվել հանցագործի։ Եվ ըստ էության, ըստիս հիմնականում անպատժելության մթնոլորտն է, որովհետև ինչքան էլ որ հասարակությունը բարոյազրկվի, ինչքան էլ որ այդ տեսակի մարդիկ, հանցավոր հակումներ ունեցող մարդիկ քանակապես ավելանան, միևնույն է, պատժելիության խիստ պատիժներ նախատեսվող մարդկային վախի զգացողությունը թեկուզև, հա, որ իսկապես նա բացառապես ենթարկվելու է քրեական պատասխանատվության, անվերապահորեն ենթարկվելու է, գուցե տվյալ անձը կաշկանդված կլինի տվյալ հանցագործությանը դիմելու։ Բայց այսօր ինչ ես տեսնում եք առանձնապես ծանր հանցագործությունները Հայաստանում շատ արագ կոչվում են, վայրկյանական դրանց մեջ կարող են հայտնվել կեղծ ապացույցներ, կեղծ ցուցմունքներ, սուտ ցուցմունքներ, նախաքննական մարմնի կողմից իրականացված հանցավոր նախաքննություն, եւ շատ արագ ապուխու բան են այդ քրեական գործերը, հոգուտ անվաստանյալի մեղադրյալի կոնկրետ հանցագործություն կատարած տվյալ անձի շահերից փոխող գործողություններ։ Հիմա եթե ես կան ավելացելա, աչքերն էլ լույս լինի, եկեք ճակատներ հետ պաչենք, որ ավելացել է, բա դուք ով եք, ինչացու եք, խեն ավելացել, որ այո, անպատժելի են, կոռուպցիան է շատացել, որովհետև կաշարկի դիմաց մարդիկ այսօր կարան կաշարկը տան, մարդ սպանեն ու գործը չրեն գնա, այսօր կարան երեխաներ վաճառեն ու գործը չրեն գնա, որովհետև այս ամեն ինչը կատարվում է պետության մակարդակով, պետական ապարատի հետ համագործակցելով, հետևաբար այս տեղեկատվությունը պետք է վերլուծի Գլխավոր դատախազությունը իր մեջ, իր վարչությունների, իր օղակների, իր պաշտոնատար անձանց ներքին խոհանոցում պիտի այս հարցերի քննարկմանը լուծում տվեցվի այս հարցերին։ Այլապես ներկայացնելով մենք բոլորս տեսնում ենք, եթե անգամ չասեն ու փորձեն կոչել, մենք տեսնում ենք օրական ինչքան հանցագործություններ են տեղի ունենում։ Հետևաբար այս հաղորդման շրջանակներում, այս հանգամանքի շուրջ ամփոփելով խոսքս նշեմ, որ այստեղ ամենակարևոր դերակատարությունը հենց անձամբ գլխավոր դատախազությանն է, գլխավոր դատախազինը, որովհետև երկրի բոլոր տեսակի հանցագործությունները չեն կարող կոչվել ուղղակի առանց գլխավոր դատախազի գիտության։ Եթե իմանան, կպատժվեն այդ պաշտոնատար անձին, իսկ եթե տեղեկացվել են ու չեն պատժվել, հետևաբար իրանց մատը խառնա, իրանք դրանից տեղյակ են, այնպես ինչպես մեր գործերով, այնպես ինչպես բազմիցս բարձրաձայնված գործերով, իմ որդու սպանության գործով, բոլորն է տեղյակ են, բայց որևէ մեկ պաշտոնատար անձ, Արտյոմի սպանության գործով, այլ սպանություններով եւս, որևէ մեկը քրեական պատասխանատվության չկա կետ մեկ պաշտոնյա, որ դատախազությունը տեղյակ չլինի նրա արածներից, քննիչի, հսկող դատախազի, վերահսկողություն իրականացնող վարչության վարչությունների դատախազների մասին, ու որևէ մեկը քրեական պատասխանատվության չի ենթարկվել, մինչև որս, ուրեմն գլխավոր դատախազության գիտության պասա եղել։ Քանի որ խոսեցին գլխավոր դատախազի եւ դատախազության մասին, ձեր որդու գործի հետ կապված Գևոր Կոստանյանը այն ժամանակ գլխավոր դատախազն էր եւ դուք բազմաթիվ ձեր հաղորդումների ժամանակ մեղադրել եք նրան, ասելով, որ նրա գիտությամբ է եղել, մի խոսքով մեղադրել եք։ Հիմա Գևոր Կոստանյանը կարծես թե վերադարձել է Հայաստան, մի քանի հարցազրույցների է մասնակցել եւ ամբողջ ձեր որդու գործի նախաքննությունը իրականացվել է նրա պաշտոնավարման ընթացքում։ Այո, թույլ տվեք ասել, հանցագործը վերադարձել է հանցանքի վայր։ Սա վերաբերում է Գևոր Կոստանյանին։ Այո, Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը, ով այդ պաշտոնին նշանակվել էր 13 թվականից եւ պաշտոնավարել մինչեւ 16 թվականը, ով հանդիսացել է նաեւ միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության կառավարության նախկին լիազոր ներկայացուցիչ մարդու իրավունքների եվրոպական դատարանում, ով նաև իրավագիտության դոկտոր է, այս անձնավորությունը 13 թվականի հոկտեմբեր ամսին նշանակվել է երկրի գլխավոր դատախազ Սերժ Սարգսյանի առաջադրմամբ տվյալ ժամանակահատվածում ազգային ժողովի փակ գաղտնի քվեարկությամբ նշանակվել է դատախազ եւ պաշտոնավարել 3 տարի։ Դուք պատկերացեք 13 թվականի հոկտեմբերին նշանակվել է դատախազ, 1 տարի անց 14 թվականի հոկտեմբերի 29-ին սպանել են Արտյոմ Ադանալյանին, նա ընդամենը 1 տարվա գլխավոր դատախազի
մեկ տարի է եղել նրա պաշտոնաբարման ժամանակահատվածը դերևս, եւ նրա օրոք տեղի ունեցել այսպիսի հանցավոր, զազրելի, նողկալի նախաքննություն, որն իր մեջ ներառում է ոչ միայն կոռուպցիոն ռիսկեր, ներառում է պաշտոնյական հանցագործություններ, ներառում է կոնկրետ առանձնապես ծանր հանցագործությունը կոչված լինելու փաստական տվյալներ, եւ այս ամեն ինչը բացառապես ես պնդում եմ եւ հայտարարում եմ ամենայն համոզմամբ, որ իրականացվել է կոնկրետ սույն հանցագործ գլխավոր դատախազի կողմից։ Բազմիցս եղել են հաղորդումներ, հայտարարություններ, ես որևէ տեղ չեմ լսել, որ նա կարողանա հակադարձել այս ամենին, եւ որևէ տեղ չեմ լսել, որ համապատասխան ընթացք տրվի հանցագործ Գևորգ Կոստանյանի տվյալ արարքներին։ Հիմա տեսեք, ամբողջ նախաքննության ընթացքում Գևորգ Կոստանյանը լսել է եւ գրավոր տեղեկացվել է այն մասին, որ թաքցրել են Արտյոմի դիակի լուսանկարները։ Սա ինչ է նշանակում, որ գործի հարուցման իսկ պահից Գևորգ Կոստանյանը իր թիմով, իր ցուցումներով արդեն իսկ նախատեսվել է գործի կանխատեսված ելքը։ Եվ ես կասկածներ ունեմ, քանի որ Արտյոմի սպանությունը պատվիրված է եւ առկա են հիմնավոր փաստեր, արդեն իսկ տեղյակ են եղել, որ Գյումրի քաղաքում կատարվելու է այս սպանությունը ոստիկանության աշխատակիցների միջոցով, եւ այդ սպանությունը պետք է ունենա այսօրվա ելքը։ Այսինքն, եթե արդեն տեղի ունեցել սպանություն ու տանում են սպանվածի դիակը, զննության են ենթարկում արեստական լույսի տակ, որը քրեական դատավարության օրենսգրքով բացառվում է, դա պետք է հետազոտվի, ուսումնասիրվի, զննությունը կատարվի բնական լույսի տակ, տարել են արագ Գյումրի բժշկական կենտրոնի տեխնիկական սենյակ եւ այնտեղ արեստական լուսավորության տակ ապուխուպ են արել։ Այսինքն կարող ենք ստեղ հստակ ձևակերպել հետեւյալը, որ սպանեցիք, հա, սպանեցին տղային, շատ լավ։ Հիմա ի՞նչ ա եղել, բերել եք դիակը, դե տեսեք ինչ եք անում։ Այսինքն նախապես տեղեկացված լինելով եւ հետագայում սույն քրեական գործի ավարտի խոստացված ելքով հանդես է գալիս Գևորգ Կոստանյանը։ Իդեպ ասեմ, որ եթե երկրորդ կողմը կունենա հերքելու ինչ որ փաստարկներ, մեր հարթակը բաց է երկրորդ կողմի համար։ Դե Գերուզան, ինչպես լսում ենք ձեզ, կարող ենք լավ լսել նաեւ քանիցս բոլոր ձեր հրավերներ ժամանակ այն անձանց վերաբերյալ պաշտոնատար, թեկուզ եւ ոչ պաշտոնատար, ում հասցեին անվանական տվյալներով, փաստերով ներկայացրել եմ խնդրո առարկան, ես եւս մեկ անգամ վստահեցնում եմ ձեզ, որ ես պատրաստ եմ արճակատվել ոչ միայն ձեր հարտակում, այլ վերջինների համար ցանկացած հարտակում, եւ պատրաստ եմ արճակատվելու նրանց հետ, ներկայացնելու փաստերը հրապարակային ձևով, որպեսզի բոլորը տեսնեն։ Ես ցանկացած պահի այդ փաստերը կարող եմ ներկայացնել նաեւ ձեզ, եւ դուք գիտեք, որ ես առանց որևէ փաստական հիմքի, որևէ հայտարարության հանդես, այո, իգիտություն երկրորդ կողմին, Գևորգ Կոստանյան հանցագործը, եթե նվազագույն չափի տղամարդկային հատկանիշներով օժտված լինի, հիմա արդեն նախկին հետախուզվող եւ մեղադրյալ, ներկայիս մեղադրյալ, եթե որևէ կերպ ցանկություն կունենա անդրադառնալու այս գործին ցանկացած հարտակում, ես պատրաստ եմ նրա հետ հանդիպելու, բայց վստահեցնում եմ ձեզ, որ նրա համաձայնությունը չի ների, որովհետեւ ինքը բացառապես տեղյակ ա եղել, որ Արտյոմի սպանությունը պատվիրված է, որովհետև պատվիրատուն ա սրանց բոլորին բավարարել փողերով ու կաշառքներով, խոշոր չափերի հասնող կաշառքներով, եւ այդ հանգամանքը արդեն իսկ երևում ա քրեական գործի նյութերից։ Գևորգ Կոստանյանը տեղյակ ա, որ իր հեղինակապացույցներ են տարել գործի միջից, տեղյակ ա, որ հանցագործյան գործիքները շատ են եւ դրանք չեն հայտնաբերվել, տեղյակ ա, որ դիակի լուսանկարները բացակայում են, վնասվածքները տարբեր են, դատապաշտական եզրակացությունը կեղծված է, սպանությունը կատարվել է խմբի կողմից, թաքցրել են մեկին, մեկին են մեղադրանք առաջադրել։ Այս ամենը ի՞նչ թիվս այլնի, որպեսզի շատ չթվարկեմ, դրանք շատ-շատ են ու բոլորը գործի համար շատ կարևոր նշանակություն ունեցող էական հանգամանքներ են, եւ սրանից տեղյակ է դոկտոր, իրավագիտության դոկտորը տեղյակ է այս ամեն ինչից, եւ դրան զուգահեռ եվրոպական դատարանում Հայաստանի շահերն են ներկայացրել, այսինքն պատկերացիք, մի կողմից ինքը գլխավոր դատախազությունում հանցավոր քննություն է իրականացվում, որը վերահսկվում է գլխավոր դատախազության կողմից, մյուս կողմից եւ մի եդում, հա, մարտիկ դատեր են շահում
ընդեմ Հայաստանի եւ շահած տատերով Հայաստան արդեն ֆինանսական գումարներ է տրամադրում են անձանց, ովքեր շահել են տատը, բայց մյուս կողմից Քևոր Կոստանյանը հանցավոր նախաքննություն է իրականացում։ Ի վերջո այդ տատերը շահած անձինք արդյունքն է հանցավոր նախաքննության, չէ՞, որ մարդկանց իրավունքները խախտվել է իրենց ներպետական դատարաններում, հետեւաբար հասել են եվրոպական դատարան։ Հիմա մեր հաղորդման նպատակը որն է այս մասին, ինչու եք դուք այստեղ բարձրացել, ինչի ձեր կողմից նշեցրած այն հարցին, որ Քևոր Կոստանյանը ներկայացել է, հա, նշում եմ այն հանգամանքը, որ Քևոր Կոստանյանը ինչպես Արտյոմի գործով, այնպես էլ այլ քրեական գործերով, որը հիշենք, որ եթե եվրոպական դատարանը գտելա, որ խախտվել են մարդու իրավունքներն ու ազատությունները, SSS, հա, ամրագրված հատկանիշներով, հոդվածներով, հետևաբար գլխավոր դատախազը հանդիսացել է Քևոր Կոստանյանը, ուղիղ պատճառահետևանկային կապ կա նրա մեջ, եւ այսօր այս հանգամանքին ով պետք է ուշադրություն դարձնի, այսօր այս հանգամանքին կոնկրետ նույն իրավիճակը նաեւ հիմա է շարունակվում, հիմա կոնկրետ Քևոր Կոստանյանը վերադարձել է, հա, մարտի 1-ի գործով ինքը գիտեք մեղադրյալա ներգրավված եղել, նրան 5 հոդվածով մեղադրանքի առաջադրվել, եւ այսօր Քևոր Կոստանյանը հարցազրույցներ է տալիս, չգիտեմ ինչ ֆոտոսեսիաներ է անում, ինքնա մատուցվում է հասարակությանը, չգիտեմ ինչ ռեկլամա ինքն իրան անում, ես մտածում եմ, որ եթե երկրի կարևոր պաշտոններից զբաղեցնող անձին կառասարակ կարող են ադամները միջև ականջները բացած բերանները դեպքերի հետ կապված արտահայտվելու հորտի հրճվանքով ներքին երջանկությունը զսպած, որ այսօր կարողացել են մուտք գործել Հայաստան չգիտեմ ինչ հիմքերով, սա ամենանողկալի երևույթն է, եւ տվյալ պաշտոնյան գիտի, թե ինքը քանի հոգու արյան տակամտած, որ իր թաթիկները արյունոտ են, եւ ինքը կոծկել է առանձնապես ծանր հանցագործություններ։ Սա Քևոր Կոստանյանի կերպարն է, ով այսօր հայտնվել է Հայաստանում, ես չգիտեմ ինչ ընթացք ունենա իր վերաբերյալ այդ մեղադրանքները, խափանման միջոցներ ընդրվել, կալանավորումը դատարանը հաստատել է, հիմա չգիտեմ ոնց է փոխվել այդ խափանման միջոցները, ինչ ա եղել, ես գործի բունեությունից տեղյակ չեմ, ուղղակի տեղյակ եմ, որ ինքը ներկայացել է, գիտեք խուսափում էր ՀԿՑ-ն 48 ժամ էր նրան տվել, որպեսզի ներկայանար Հայաստան, բայց չէր ներկայանում, պատճառաբանում էր, թե ինքը դասերի է, դասերին ավարտվի կգա, ամառային արձակուրդները երևի սպասում էր կար, ու մի խոսքով գիտեք Ավետիսյանների ընտանիքի սպանդը ոնց էր թաքցրել, դրա համար ինքը Պուտինի մոտ շատ լավ տեղավորվել էր ռուս զինվորականի կողմից կատարված հանցագործության հետ կապված, եւ հիմա այսօր հայտնվել է ունենց փորձում սրբագրվել, թե ճակատն է մաքրում, ինչ անում, Քևոր Կոստանյանին ես ձեր հարտակից կոչ եմ անում, որ ինքը իր դոկտորական իրավագիտելիքներով իրավական հանդես գա հրապարակային ու խոսի Արտյոմի կոնկրետ ворթու սպանության մասին եւ ոչ միայն։ Նրա այդ 2-3 տարվա գործունեության ընթացքում կարող եմ վկայակոչել եւս մեկ հանցագործություն, առանձնապես ծանր հանցագործություն, որը եւս կոչվել է Քևոր Կոստանյանի կողմից հենց հիմա քննության առում Շիրակի մարզային քննչական բարչությունում, թիվ 68-100-916 քրեական գործի մասին է խոսքը։ Հիմա այս Քևոր Կոստանյանը իր ձեռով ա եղել էս ամեն ինչը։ Արդյունքում, երբ ինքը ազատվեց պաշտոնից 16 թվականին իբր թե իշտիմումի համաձայն, իբր թե առողջական խնդիրներ ունենալու պատճառով, բնականաբար մենք այսօր գիտենք ինչ է նշանակում դիմումի համաձայնը, ինչ կա այդ դիմումի հետևում թաքնված, եթե նա ազատվել էր իր պաշտոնից, հա, այդ ժամանակահատվածում, դրանից հետո տեղավորելա իր տեղը Արտուր Դավթյանին, չէ՞, հիմա ես փորձեմ նորից երկրի դարձյալ առաջնահերթային պաշտոնական պաշտոններ զբաղեցրած անձանցից մեկի արտահայտությունը թույլ տալ ասելու, Քևոր Կոստանյանը այս Արտյոմի սպանության գործը եւ քիչ առաջ նշածս քրեական գործը ում վզին դրեց, որ գնաց իհարկե Արտուր Դավթյանի, Արտուր Դավթյանի վզին դրած այս քրեական գործը քաշտվեց մինչև անցյալ տարվա սեպտեմբեր ամիսը, երբ ինքը ազատվեց պաշտոնից, չէ՞, լրացավ իր պաշտոնաբարման ժամկետը, հիմա ում վզինա փոխանցվել էս քրեական գործը, հիմա դատախազը Աննա Վարդապետյանը, չէ՞, արդյոք Աննա Վարդապետյանը թույլ կտա, որ իր վզին դրվի էս գործը, սա հարց է, եւ պետք է հարցի պատասխանը հետևողական լինեմ, որ ստանամ, բայց որ Քևոր Կոստանյանի ու Արտուր Դավթյանից հետո կարա իր վզին կր եւ հիմա կրում է նախկին սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանի ոշտին Արտակարությունյանը, ակնհայտ է, որ այսօր ինքը որպես փոքր օղակ շարունակում է կրել, եւ տակը փոխանցի արդյոք իր վերադասին, ցույց կտա ժամանակը։
Հիմա այս ՎԶ-ի ընդրած Գևոր Կոստանյանն եկել է, իր պաշտպանական թիմն էլ, պաշտպանական թիմում առկա են փաստաբաններ, ովքեր նախկինում Շիրակի մարզում դատախազներ են աշխատել, Արտյոմ Միկոցով մեղադրանքներ են պաշտպանել, արդեն պարզ է, էլի, որը որանցա ինչա լինի։ Մտավախություն ունեք։ Այո, հիմա ոչ թե մտավախություն ունեմ, ուզում ասեմ, որ իր ասենց չակերտներով փոխաբերական իմաստով ասեմ, իր արածածած հորդեր, իր ճտերը, որը ձերի տակ դատախազներ են եղել, հիմա փաստաբանական պաշտպանական թիմ է ստեղծվել, իրանք չեն աշխատում այլևս դատախազությունում, և հիմա իրանք նրա պաշտպաններն են, բողոքներ են ներկայացնում և այլն։ Նշեմ, որ Շիրակի մարզի դատախազ տվյալ ժամանակահատվածում բազմիցս նշել եմ, եղել է հանցագործ Ռաֆի Ասլանյանը, ով Աշտուր Թավթյանին պամպասելով մանակալից, բայց ինքն ու Գևոր Կոստանյանն են իրականացրել այս սահմռկեցուցիչ սպանության նախաքննությունը, և Ռաֆի Ասլանյանն այսօր փաստաբան է դառել, աշտարադատություն հորջորջելով մանակալից, ստեղ ունդեղ գնում է, բայց ամբողջ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը տեղյակ այս գործից։ Տեղյակ են և Ռաֆի Ասլանյանի հանցավոր գործառույթներից և Գևոր Կոստանյանի։ Այս երկուսի արանքում թաղված է Արտյոմի սպանության գործի նախաքննության ողջ հանցավոր գործառույթները։ Հիմա եթե հանցագործն եկել է, կոչ եմ անում Նավարդապետյանի, որ ինքը և Ռաֆի Ասլանյանը պետք է հայտնվեն ճաղերի հետևում։ Դրանց տեղը քրեակատարողական հիմնարկն է։ Ինչ եք բրախել այդ հանցագործներին հասարակության մեջ, որ ինչ անեն։ Դե տարիք պատժեք, որ մյուս տարվա հաղորդումը ներկայացնելուց 23 թվականի համեմատությամբ 24 թվականին էլ չավելանան պաշտոնյական լիազորությունները չարաշահելու, կաշարք վերցնելու դեպքերը, հանցագործությունները պարտակելու դեպքերը։ Տեսեք, նույն Գևոր Կոստանյանը մարտի 1-ի դեպքում մեղադրվում էր, ինչի համար, հա, ես շատ չեմ խորանա, ուղղակի թեթևակի նշեմ, որ 5 դրվակներով ինքը մեղադրվում է, գործով կեղծիքներ կատարելու համար, կեղծիքներ կատարելուն թշտելու, պաշտոնյական լիազորությունները չարաշահելուն թշտելու և այլն, այս կարգի գործողությունների մեջ, թե մեր գործով էլ է թշտել էլի, ինքը կանգնել է ղեկավարել այդ ամեն ինչը որպես գլխավոր դատախազ ու բոլորին թշտել է, որ այս բաները այս քրեական գործով անեն, որովհետև ինչպես տեսնում եք, նրա միջոցները, հա, նյութական միջոցները գումարի բռնագանձման հայց են ներկայացվել դատարան, ինքը հաշտության համաձայնության չի եկել վարույթն իրականացնող մարմնի հետ 812 միլիոն ՀՀ դրամի, այո, քույքի բռնագանձման հայցով մտել է դատարան գլխավոր դատախազությունը, և հիմա որտեղից է Գևոր Կոստանյանին այդքան գումար, այդքան տներ, առանձնատներ, այդքան գույք ձեռք բերվել, նրան և իր հետ փոխկապակցված ևս 3 անձանց, կնոջ և էլի 2 անձանց, բնականաբար ես ողջամիտ կասկածներ ունեմ, որ այդ գույքի մեջ արյուծի բաժին ունի նաև իմ որդու սպանության գործը պարտակելու, պատվիրայտուի կողմից ենթադրյալ կաշարքներ ստանալու, պատվիրված սպանությունը պարտակելու դիմաց։ Եվ այսօր Գևոր Կոստանյանը մենակ 812,000 ՀՀ դրամ բռնագանձելուց հետո նրան, եթե այս գործընթացը պետք է ավարտվի, ասենք սա ուղղակի ծաղրանք կլինի պետության օրենքի, պետական կառավարման, պետական ծառայության դեմ, մարդու իրավունքների դեմ, ով ի դեպ ինչպես նշեցի մարդու իրավունքների, չգիտեմ, եվրոպական դատարանում բաներ են ներկայացրել, ինչ կարա ներկայացնես հանցագործը։ Գիտեք, մենակ ամպա գորգոր խոսալով ու սենց պորո-պորո ինչ-որ առարկայազուրկ, փիլիսոփայական արտահայտություններ անելով, ես պիտի նշեմ, որ այդ հարցազրույցի ընթացքում իրեն առաջադրված մեղադրանքից որոշակի դրվակներ ներկայացվեց հաղորդավարի կողմից, չկարողացավ որպես իրավագիտության դոկտոր պատասխան տար, սպառիչ պատասխան տար, չկարողացավ, պատտվեց այդ հարցի շուրջ, ցրեց այդ հարցը քնած ընկավ ես իմ ինչ սարուցոր, հետ եկավ նորից այդ հարցին ու չկարողացավ հստակ պատասխանել տալ սրա նրա ցուցմունքներից, տարբեր սենց թրծրած բաներ մի երկու բան ասեց, լուրջ, որպես նախկին գլխավոր դատախազ, որպես ոլորտի մասնակետ, որպես իրավագիտության դոկտոր, նորից նշեմ, չգիտեմ այսօր ով որտեղից ասես դոկտորը դառնում, բայց իրականում չկարողացավ պատասխանել, սպառիչ պատասխան տալ։ Գերուզան, ձեր գործողությունները ինչպիսին են լինելու, ամեն դեպքում կհետևենք զարգացումներին, դուք հատկապես… Գիտեք ինչն է այստեղ հարցը, հարցերն է, որ պետություն չկա, պետական մթնոլորտ չկա, արդեն մարդը իր արժեհամակարգով, գոյաբանական, ինչպես նաև իր բարոյական առումներով, այս պետություն կոչվածը իր բոլոր չկայացած կամ փչացրած համակարգերով, թույլ տվեք ես բառը ասեմ, սպառնալի կատարել այս պետությունը կոնկրետ մեր քաղաքացիներիս համար։ Հիմա եթե գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն իսկապես
ըստ իր ինձ հասած տեղեկությունների ծանոթացել է արդյոք մի քրեական գործինյութերին տեղեկացված է, բայց ինչի քրեական գործի հարուցում այս անձի նկատմամբ։ Ինչի՞ չի հարուցում։ Ձեռն պահա մնում, ուրեմն չի ուզում, ուրեմն ինչ որ բան ինչի։ Համաձայն չի դրա հետ։ Չի ընդունում քաղաքացուն ծանրաբեռնվածության պատճառով, ես չեմ հավատում դրան, որովհետև տարբեր բնակավարների շփումները տվյալահաշի ցույց է տալիս, որ ինքը պարզապես չի ուզում առերեսվել իմ կողմից ներկայացվող փաստերին։ Առերեսվի ինչ պատասխան տա, պետք է խոստանա, ասի ես սական եմ, հետո չանի, հարմար չի։ Չխոստանա, տեսնի ցենջհանի, պետք է ասել տեսավ բան չարեց։ Ոնց մտածում եմ որպես Աննա Վարդապետյանի տեղից, հա, իրափոխային մտածում, իրան ձեռք չի տալիս։ Հետևաբար էս անձը աչքա փակում հանցագործության արջև։ Էս է ամբողջ խնդիրը։ Հիմա էլ անընդհատ լուրեր է պտտվում, որ Արտուր Թավթյանը հնարավոր է դառնա Արցախի դատախազ։ Նայեք, էս հանցավոր շղթան շարունակում է։ Սրա մեղավորը ո՞վ է։ Հույսել քաղաքական հարց չի, մեծ ու փոքր պետությունների խաղացողներ չեն, փոքր ու մեծ ցկների ու չգիտեմ ինչերի կռիվ ու պայքար չի։ Դուք ձեր երկրի ներսում ստեղծել եք նախկիների ու նորերի մի հանցավոր թիմ բանդա և շարունակում եք այս ժողովրդի գլխին այս քարը աղալ։ Ինչի համար եք սենց անում, մի հատ ուշքի եկեք, հլա հասկացեք այդ պաշտոններին նստած անձին, մի հատ ուշքի եկեք, հլա նայեք ով եք դուք, որտեղից ուր եք հասել, իրավունք ունեիք աշխատելու այդ պաշտոնին, ինչ եք սենց վարվում մարդկանց հետ, ով եք դուք, եթե դուք ձեր պաշտոնը չեք իրացնում լիարժեք, չեք տիրապետում դուք ձեր պաշտոնյական լիազորություններին, թողեք գնացեք, ճաների չի հասել, գնացեք ձեր շարն առեք, գնացեք մեր կղի մի տարեք ողբերգություն։ Հիմա Արցախի դատախազ մամուլում հրապարակվող լուրերի համաձայն եմ ես ի դեպ ասում, ես չգիտեմ իրականություն է դա թե ոչ, համենայնիվս հարց առաջադրվել է Արտուր Թավթյանին, թե օրինակ ինքը ինչ կարծիք ունի իր մասին այդ տեղեկությունների շրջանակներում, այնուհանդերձ, եթե Հայաստանի Հանրապետությունում այս աստիճան սպառածիժեն եւ փախարակված ցածր վարկանիշով դատախազը Արցախը մնացել այս դատախազի հույսին, շատ ցավում եմ Արցախի ժողովրդի համար, մի բուր հող գցեմ բերանները։ Այսինքն, ստեղ ավիժելով այս ամբողջ համակարգը կոռուպցիայի մեջ թաթախելով ու ինքը դրա վերևի սեղանի վերևի գլխում նստած իր բաժակաճառերով այս ամեն ինչը եզրափակեց, գնա հիմա այդ Արցախը ավիժի։ Արցախին թողոլ չի պետքա, հա՞։ Վաշտեշ բերեմ պարտեզից, հա՞, աղջյուր բերեմ աղբյուրից, այս չէ երկում ու բան անում, թողոլ նվակում Արտուր Թավթյանը, այն էլ երկրի ու պետության համար են դաժան օրերին, երբ սահմանները խախվում եւ զոհեր էին կունենում, ինքը իր համար չալելով ու պարելով իր ասենց լավ նաստրային ուտակ կներեք այդ բարիս համար, լավ էր զգում իրան։ Դիտուք գնա հիմա այդ ավերակ Արցախի մեջ, թե հոլը տնի տեղ Ստեփանակերտում ու երկի վարտեշ բերեմ պարտեզից։ Էս այս, էս որակը, որակը սայա։ Ես եթե հանկարծ Արտյոմի գործով կամ քիչ առաջից նշած 68-100-916 քրեական գործով որևէ տեղաշարժ օբյեկտիվ չեղավ, ես խոսք եմ տալիս Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, ապրիլի 24-ին մեծ անակնկալ է սպասում ընդհանուր գլխավոր դատախազությանը։ Դուք կտեսնեք, թե ինչ մեկ այլ առանձնապես ցաներ հանցագործությունը պարտակվում կոնկրետ Աննա Վարդապետյանի պաշտոնավարման օրոք, այդ նախաքանությունը սկսվել է Եվս Քևոր Կոստանյանի օրոք, այտենց շարունակվել է վզին դրած պրոցեսը, չասեմ էլ, շարունակվել է առեսօր, այսօր կոչվում է եւ Աննա Վարդապետյանը դեթ բացի, այսինքն ապրիլի 24-ին որոշակի գործողությունները, ապրիլի 24-ին ցեղասպանության օրը ես ամբողջ գլխավոր դատախազության համար շատ հետաքրքիր տեսանյութերով, շատ հետաքրքիր պահեր է սպասվում իրանց, եթե Աննա Վարդապետյանը, չգիտեմ, երեխա ունի, չունի, ջիգար ունի, չունի, թե չունի, ասվաստա ունենա, ծնող հաստատ կունենա, հայր ունի Աննա Վարդապետյանը, շատ ներողություն, եթե ծնող ունի, ես ուղղակի ոչ թե ինչ որ վիրավորական բանով եմ ասում, ես խնդրում ճիշտ հասկացեք, եթե մարդը ունի հարազատ ճիգար ու իր հարազատի հետ տեղի է ունեցել մեկ այլ անձի կողմից դաշնորոգում եք ինչ որ ձեր վիճակի մեջ մտնել եւ հասկանալ ես ուզում եմ, այո, որ ինքը իր վրա պատկերացնի, ոչ թե ասում եմ վայ, չգիտեմ ինչ ինքը չունի, չէ, ես խնդրում եմ ինքը ճիշտ հասկանան, եթե ունի ինքը զգացողություն, ես ինչ կան գիտեմ ինքը իր հոր շատ կապնված է ու շատ հարգում է իր հորը, ամեն հային չէին շեշտում է, ես ամենայն հարգանքով եմ տահասում, եթե դուք ունեք այդ ջիգարը, ունեք այդ զգացողությունը եւ գիտեք ինչ բան է, երբ ձեր հարազատին սպանում են ու սպանողները մնում են անպատիժ եւ այսօր դուք Աննա Վարդապետյան գլխավոր դատախազ եք, դուք պատասխան եք տալու դրա համար, ես կրկնում եմ, ես խոստանում եմ, ապրիլի 24-ը վերածել մեկ այլ ցեղասպանության բացահայտման, եկեք այդ սպառնալիքներով չխոսենք, չէ, ես սպառնում
Տիկին Պետրոսյան, ես հույս չունեմ, որովհետև շատ համառ է այս համակարգը, շատ իրանք ինքնամփոփ ներփակվել են իրենց պատյանի մեջ, իրանք մեկ ու մեկ այսպես կարա թռուցիկներով պատասխաններ ստանաս, ու ընդհանուր առմամբ իրանք չկան, իրանք մտել են իրանց պատյան, ասեմ, գաղապար, ասեմ, չգիտեմ ինչի մեջ ասեմ, մտել են ու այսպես իրանք կամած կամած իրանց գիծը բռնել են, գնում են առաջ, ես չեմ տեսնում դա, ես դա հույս չունեմ, որ կարող է լինի. Հուսանք, որ սայլը տեղից կշարժվի եւ հուսանք, որ ապրիլի 24-ին չեք հասնի այդ։ Տա աստված։ Ամեն դեպքում հետևում ենք զարգացումներին, հարգ լինելու դեպքում նորից հանդիպում ենք այս տաղավարում։ Ձեր հաջորդ նիստը երբ է տեղի ունենալու։ Մեր հաջորդ նիստը ապրիլի 20-ին է։ Ես դերևս ծանուցագիր չեմ ստացել, տեղեկացել եմ այլ անձանց կողմից, չեմ ծանուցվել։ Տարբեր տեղերից լսել եմ, որ նիստա նշանակվել, այս նոր թվով 5-րդ դատավորի կողմից ու չգիտեմ իրականում ինչա լինելու։ Ամեն դեպքում հետևենք զարգացումներին, ձեզ էլ համբերություն։ Շնորհակալ եմ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևենք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։